Բարև ձեզ, Երևան Today հարցազրույցի տաղավարում այսօր հյուրընկալել ենք դիվանագետների համահայկական խորհրդի համահիմնադիր արտակարգ եւ լիազոր դեսպան Վահագն Մելիքյանին։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան, շնորհակալություն հարցազրույցի հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ հրավերի համար։ Սկսենք թերևս ԱԳՆ-ի ամենաաղմկահարույց հայտարարությունից, որ օրերս անդադ քննարկվում է, համաձայն որի արցախցիների իրավունքների հարցը դուրս է եկել Հայաստան-Ադրբեջան միջազգային հարաբերությունների կարգավորման օրակարգից։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Սա իդեպ շատ վտանգավոր եւ բավականին, այսպես ասենք, ապագա սպառնալիքներով լի հայտարարություն է, աղետալի հայտարարություն է, ես կասեի, թերևս առաջի անգամ ավելի բաց տեքստով սկսեցին խոսել այն դիրքորոշումը ապազգային, որ որդեգրված է այսօրվա իշխանությունների կողմից եւ որպես նրան խոսափող հանդես եկող արտաքին գերատեսչությունը եւս մեկ անգամ ապացուցեց, որ այսօրվա իշխանությունների եւ վարչախմբի քաղաքականությունը ուղղակիորեն միտված է ամբողջությամբ անվերապահորեն փակելու Արցախյան հիմնահարցը։ Հայաստանի իշխանությունները, ոնց հասկանում ենք, ամեն ինչի համար փնտրում են ինչ-որ արդարացում։ Սկզբից նախկիններն էին հանձնել Արցախը, հետո Ռուսաստանը վերցրեց տվեց Ադրբեջանին, հետո Ալմաթայի հռչակագրով էր հանձնված, հիմա Սամվել Շահրամանյանի թղթով է հանձնված։ Մի քիչ շատ չեն արդարացումները։ Շատ եւ նորից կփնտրեն, որովհետեւ վարպետ են նաեւ հեքիաթներ հորինելու, վարպետ են մեղադրանքի սլաքները ամենտեղ ուղղելու շահագրգիռ կողմերից միջև ոչ շահագրգիռ կողմեր, բացի իրենցից։ Սա որդեգրված է իրենց կողմից, իրենց գործելավոշն է ծածկադմփոց անելու եւ փակելու այն հակահայկական գործունեությունը, հակահայկական քաղաքականությունը, որ վարում են իրենք սին խոստումներով, տակը ոչինչ չունենալով, միակողմանի զիջումներով եւ սպառնալիքներին Բաքվից հնչող տեղի տալով քայլ առ քայլ, կտոր առ կտոր այդ սալամիի էֆեկտով, հա, կտոր առ կտոր գնում են հանձնման քաղաքականության ճանապարհով։ Սա հեշտ ճանապարհ է, որ որդեգրել է, հեշտագույնն է, հասկանում եք, ասեք ինչ է պետք, մենք անպայման կընթառաջենք եւ կանենք։ Եվ այդ իմաստով, այսինքն նույնիսկ իմաստ էլ չունի երևի թե մեկնաբանելու այն պարզ իմաստով, ամեն մեկնաբանության մեջ նորովի բացահայտվում է հենց իրենց դեմքը։ Իրենք լինելով համար 1 մեղավորը եւ համար 1 պատասխանատուն այս ավետալի վիճակի, բնականաբար պիտի փորձեն սլաքները ուղղեն տարբեր ուղղություններով, մի քանիսը դուք նշեցիք եւ քանիսներն էլ դեռ կան եւ դեռ կլինեն։ Իսկ որքանով է դա ճիշտ, չէ՞ որ Պրահայում 2022 թվականին հենց Նիկոլ Փաշինյանը Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, իսկ այսօր ասում են Սամվել Շահրամանյանը թուղթ էր ստորագրել եւ այդ թուղթն է պատճառը։ Գիտեք, հենց սա է խնդիրը, որ ամեն անգամ փորձում են փախնել այդ երևույթից, հա։ Իմ վերլուծությամբ շատ ձեզ անկեղծ ասեմ եւ տրամաբանությամբ կամ ընդհանուր իրավիճակը եւ զարգացումները, այսպես ասած, փորձելով դնել մի զամբյուղի մեջ, եթե կարողանանք ծայրերը միացնել եւ փորձել հասկանալ այս տրամաբանական շղթան, ապա միանգամից ի հայտ է գալիս այն հանգամանքը, որ այս քայլը վարչախմբի ղեկավարի կողմից կատարվել է միանձնյա։ Հիմա ես չգիտեմ իրենց ներքին կուսակցական ԿՊ-ական շրջանակում, նեղ շրջանակ ունեն, միջին շրջանակ, լայն շրջանակ, որ մասի հետ է սա քննարկվել, հասկանում եք, որովհետև իմ ունեցած բավականին հավաստի տեղեկություններով, երբ որ այդ հայտարարությունը արվել է կամ հնչեցվել է իր կողմից, սա շատ լուրջ շոկ ու զարմանք է առաջացրել այդ սեղանի շուրջ նստած մնացյալների կողմից, Եվրամիության Միշելը կլինի կամ Ադրբեջանը կլինի եւ փորձել են եւս մեկ անգամ հարցնել արդյոք ճիշտ ենք հասկացել այս նախադասությունը եւ իրականության մեջ կրկնվելուց հետո հասկացել են, որ չէ, կարծես թե այստեղ ինչ որ բան է սկսում փոխվել։ Հիմա այս ամեն ինչի մեջ սա առանցքային նշանակություն ունի, ինչից միշտ փորձում են պլստալ, փախնել, քողարկել, թաքցնել եւ անդրադառնալ ուրիշ ուղղությունների, այսինքն ձեր ասած մեղքի բաժինը բարթելով Արցախյան կողմի վրա, որ ձեր պատճառով չկարողացավ երրորդ երկրներում
այդ հայտնի հանդիպումը Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջև իդեպ այստեղ էլ խորագույնն են գա փոխում կա փաստերի եւ ես իսկապես կոչ եմ անում բոլոր այն պատասխանատուները, ովքեր ներգրավված են եղել, վերջապես թող իրենց ձեռք իրենց խղճի վրա դնեն եւ խոսեն, հա։ Այստեղ գաղտնիության ոչ մի բան չկա, փաստերը շատ խոսուն են եւ մենք հրաշալի գիտենք ինչ է եղել եւ դա մեկ հանդիպման մասին չի խոսքը, այլ դրան պիտի հաջորդեր եւս մեկ հանդիպում, որը տառացիորեն մերժվել է ուղղակի ադրբեջանցիների կողմից։ Ես նույնիսկ վստահ չեմ, որ ադրբեջանցիները կգնային այդ առաջին հանդիպմանը, հա։ Այնտեղ ավելի շատ հանդիպման բնույթի եւ ձևաչափի քննարկում է եղել։ Ոչ թե տենց մենք չենք գնացել եւ մերժել ենք, հասկանում եք, ժամանակային առումով ուղղակի չի տեղավորվել համաձայնեցումները, գնացել են երկրորդ հանդիպման արցին Բրատիսլավայում կայանալիք հանդիպմանը, որը մերժվել է ուղղակի ադրբեջանցիների կողմից։ Այսինքն այն իմիտացիան, որ փորձել են ադրբեջանցիները անել եւ կախվել ամենափոքրիկ ինչ որ քննարկումից, եթե կուզեք կանոնը նախապայման դրեք, եթե կուզեք կանոնը պայման դրեք, վերջի երբ որ դու գնում ես խոսելու, բացի նրանից, որ քո նյութը պիտի իմանաս խոսելու, պիտի հասկանաս այդ ձևաչափը ինչքանով է հիմնավոր։ Եթե քեզ ի սկզբանե դնելու են եւ ասեն, որ սա է լինելու եւ վերջ, երկրորդ, երրորդ, չորրորդ կետեր գոյություն չունեն, սա քննարկման առիթ է տալիս։ Վերջի դու անկախ նրանից պարտված կողմ ես թե չէ, դու բանակցային կողմ ես։ Բանակցային կողմը չի կարող հարցերի, այսպես ասենք, շարք չունենա եւ բավարարվի միայն մեկ հարցով։ Այստեղ է որ այդ քննարկումներն են եղել, միջնորդական խնդիրն է եղել եւ այլն եւ այլն։ Այնպես որ սա նորություն չէ եւ այդ առանցքային մասը նորից եմ գալիս դրան, դա ամենակարևոր հատվածն է Պրագայի հայտնի հայտարարությունը, Ադրբեջանը անվերապահորեն ընդունելով տարածքային ամբողջականությունը այդ երկրի ներառյալ նաև Արցախը։ Սա հիմնականն է, սա հենց արմատն է, սա այն ֆունդամենտն է, ինչի վրա կառուցվել է հետագայի արդեն բոլոր աղետալի զարգացումները, հասկանում եք։ Եվ սա է խնդիրը, որ նախ այդ իրավունքը քեզ ով է տվել։ Դու այդ իրավունքը նույնիսկ չես էլ վաստակել, որովհետև դու ռազմի դաշտում կրել ես խայտարակ պարտություն, քո ղեկավարության օրոք է դա եղել։ Հիմա այդ փնտրտուքը մեղավորների, որ արդեն քանի տարի 20 թվականից հետո շարունակվում է, մենք բոլորս էլ տեսնում ենք եւ գիտակից մարդիկ ենք, adekvat մարդիկ ենք, հա։ Այս ամեն ինչը իհարկե մեզ ուղղված չի, սա ուղղված է հասարակության այն շերտերին, որոնք խորքային պատկերացում չունեն եւ խնդիրը հենց այստեղ է թաքնված, հա, որ ես ձեր խաղաղության համար, ձեր խաղաղի երկնքի համար անում եմ ամեն ինչ, հասկանում եք, եւ այն երևացող կարմիր գծերը, որ իրենք փորձում են ցույց տալ, թե որն է կարմիր գծերը իրենց համար, սա ուղղակի ծիծաղ է առաջացնում, որտեղ այդպիսիք չկան պարզապես։ Կարմիր գիծ իրենք չունեն, այդ նույն կոնտեքստում էր, երբ որ ասում էին պատերազմը կանգնացրինք, հանձնեցինք, որ ավելի շատ մարդ չզոհվի, թե չէ Արցախն ամբողջությամբ կգրավի, եւ նաեւ զուգահեռ ասում են 3 միլիարդի զենք կար այնտեղ, թող այդ մարդիկ այդ զենքը վերցնեին, կռվեին, այսինքն հակասություն կա այս ամեն ինչի հետ, այնքան մանկական թատրոնի նմանվող բաներ կան, եւ ես ցավում եմ իսկապես, որ այս ամեն ինչից հետո մեր ժողովրդի որոշակի շերտեր դեռ շարունակում են հավատալ այդ հիմար նախադասություններ էլի որ կազմում են դե ինքը ուզում է ինչ որ մի բան դե ինչ անի դե ինքը հայտը ինքը իր ձեռքով բերել է սա սարքել է հետո իր ձեռքով սարքել է այդ ծուղակը ինքը վերացել է այս ամեն ինչը մի թնջուկի խճճել է այդ ամբողջը խառնել է դա այդպես է պիտի խառնես խճճես որտեղ խճճվելու մեջից հետո կազմես բարձ ստորադասական անհասկանալի ոչ adekvat նախադասություններ մարդկանց ուղեղն էլ չի մտնում էլի հասկանում եք Եվ այդ ձև մանիպուլացնելով, ստելով, հերթական այսպես փուչիկները բերելով, լցնելով կեղծիքի, այսպես փորձում են երկարաձգել իրենց աթոռների վրա նստած լինելու հանգամանքը։ Թերևս իրենց համար միակ կարևոր հանգամանքը։ Այո, միակ կարևոր հանգամանքն է իրենց պաշտպանվածությունը, իրենց ինչքի պաշտպանվածությունը, իրենց իշխանական դեր ունեցած լծակները, այսինքն
Սրանք եւ հենց բուն ղեկավարը որևէ խտրականություն չի դնելու։ Ինքը ուղղակի տանգերով էլ է ժողովրդի վրա կանցնի, միայն թե պահպանի այդտեղ։ Ես ուզում եմ որ սա շատ լավ գիտակցեն մեր լայն զանգվածը, մեր ժողովրդի, մեր հասարակության գիտակից, մի քիչ ավելի քիչ գիտակից ասելով խնդրում եմ ճիշտ հասկացվեմ, էլի ես բացարձակապես չեմ նսեմացնում իրենց ունեցած գիտելիքները։ Քիչ գիտակից ասելով խորքայինը չտեսնելու մասին է խոսքը։ Դրա համար էլ նույն փորձագիտական հարույթը, վերլուծաբանները, պաշտոնաթող դիվանագետները, տնտեսագետները, ինժեներները, բժիշկները, այսինքն սրանք շատ մեծ քանակություն են, էլի ամեն անգամ փորձում են գոնե մասնագիտական մի քիչ հասանելի լեզվով բացատրել չխճճել իրավիճակը շատ կարճ ձևով բացատրել թե այս ամեն ինչը ուր է տանելու խնդրեմ ես բացարձակ չեմ մեծացնում դիվանագետների համահայկական խորհրդի դերակատարումը բայց սա հենց այն պլատֆորմն է որը բացի նրանից որ ցույց է տալիս եղկելի կողմերը եւ արժանի քննադատությանը ենթարկում վարած քաղաքականությունը, որտեղ այնտեղ ներգրաված են մարդիկ, որոնք կանգնած են եղել ակունքներում այս երկրի ստեղծման, հասկանում եք, եւ այդ 30+ տարիների ընթացքում տասնյակ հազարավոր պատճառահետևանքային իրավիճակներ ենք մենք ունեցել։ Դուրս ենք եկել դրանից, այո, միանշանակ դուրս ենք եկել։ Ինչու, որովհետև դա փեշակ է, հասկանում եք, դու պիտի կարողանաս խորքով վերցնես։ Հիմա վերցրեք նայեք նույն խորհրդի, ասենք Սրանից 1 տարի է ավել առաջ հնչեցվող տարբեր հարցազրույցներ կլինեն, հայտարարություններ կլինեն եւ այնտեղ շատ պարզ մենք ցույց ենք տվել, որ շարունակելով այս ապազգային քաղաքականությունը մենք գալու ենք հանգելու ենք այն օրվան, ինչը մենք արդեն այսօր տեսնում ենք, հասկանում եք, սա ոչ թե Նոստրադամուսյան բացարձակ ճշմարտություն է, սա վերլուծության արդյունքում հանգած, ունեցած, ստացած իրավիճակն է, որը մենք մատնանշել ենք եւ ցույց ենք տվել։ Ուրիշ բան, եթե ես 3 մի բան ասեմ, այսօր լրիվ ուրիշ բան, վաղն էլ ուրիշ սպասելիքներ ունենք, սա խնդիր չի, բայց դրա վառ ապացույցները նորից եմ կրկնում, կան այդ հարցազրույցների, հայտարարությունների, քննարկումների, մեկնաբանությունների մեջ, պարզ նախադասություններով կազմված, այսինքն 1-2 տարի առաջ արված ոչ թե կանխատեսումը, այլ ուղղակի ցույց տալը, որ իշխանությունների վարած քաղաքականությունը բերելու է այս կետին։ Այդ կետը մենք այսօր տեսնում ենք այսօրվա մեր ահետալի իրականությունը։ Օրինակ ինձ սուբյեկտիվ կարծիքով մեր քաղաքացին մեծամասամբ մեղավորել չի։ Քաղաքացին ուզում է ունենալ իշխանություն, որը կլուծի երկրի արտաքին եւ ներքին այդ քաղաքական հարցերը, ինքն էլ կզբաղվի իր կյանքով, իր առօրյայով, իր հարկերով, իր տուրքերով, ամեն ինչով եւ չի մտնի այդ ամենի մեջ։ Դրա համար մեզ ուղղակի նորմալ իշխանություններ են պետք, ոչ թե մտածել, թե ինչու քաղաքացին սա չհասկացավ, նա չհասկացավ։ Իհարկե լավ է, որ հիմա մի քիչ ավելի շատ սկսել են հասկանալ, թե ինչ է կատարվում երկրում, քան օրինակ 2 տարի առաջ էր, բայց դե այդքան էլ չեմ մեղադրում քաղաքացիներին։ Ես քաղաքացիներին անկեղծ ասած ոչ թե մեղադրելու խնդիր ունեմ, այլ այս համատարած անտարբերությունը, որ տիրում է մեր ընդհանուր այս մթնոլորտը անտարբերության, սա ցավալի փաստ է։ Սա ցավալի փաստ է, մանավանդ երբ որ ունես այն դժբախտ կորուստները եւ այն ցավալի կորուստները Արցախի հետ կապված եւ դրան զուգահեռ տեսնում ես, ասենք, սոցիալական բուն խնդիրները եւ մարդիկ որ հարցի նկատմամբ են ավելի անտարբեր, որ հարցի նկատմամբ են, այսպես իրենց բողոքի կամ ընդվզման ձայնը փորձում բարձրացնել։ Ես ընդհանուր առմամբ աշխարհում նման process-ը կա, այսինքն այդ ստամոքսապաշտությունը կամ ստամոքսի հենքով բողոքները, գրպանի պարունակությանը խփելու բողոքները, այո, համատարած են։ Միգուցե եւ մեղադրելու խնդիրը մի քիչ այդ մեղադրել բառն է սխալ ընտրված, որտեղ վերջերս մարդը պիտի ապրուստի միջոց ունենա։ Սա էլ նորից սլակները գնում են դեպի կառավարության շենք, որտեղ քո վարած քաղաքականության արդյունքում է, որ այդ մարդիկ եկել են, այդ օրվան են հասել եւ իրենց բողոքի ձայնը ճարահացալ բարձրացնում, որտեղ իրենց օրվա հացը պիտի վերջո վաստակեն։ Հիմա դրան զուգահեռ նաեւ մեր քույրերի եւ եղբայրների բռնագաղթ է։ 120,000-ից ավել մարդ այսօր
գտնվում է Հայաստանում, ճիշտ է նրանց որոշ տոկոսը լքել է Հայաստանը եւ ինչի է լքել շատ պարզ պատճառով, որովհետեւ իշխանությունների կողմից չի արժանացել այն ուշադրությանը, այն նույն իշխանությունների, որոնք իրենց սեղաններից հաց են կերել եւ իրենց ջուրն են խմել այնտեղ, որոնք այդ խնջույքներին են մասնակցել, այդ բնության գրկում վայելել են այդ ամեն ինչը։ Լավ, այդքան երախտամոռ չի կարելի լինել, այդքան կարճ հիշողություն չի կարելի ունենալ, ապականել ձեր իսկ կերած հացը, չնայած պետք է չի զարմանալ, որովհետև այս իշխանություններից ուրիշ բան սպասելիք չէր։ Մանավանդ այն մարդիկ, ովքեր այսօր գտնվում են պետական ապարատում, ովքեր էին իրենք տարիներ առաջ եւ ովքեր են հիմա դարձել, թողեք էլի այդ բնական լեզությունը, ինչքան կարելի է ստորակարճ ապրել, էլի։ Դուք ապրում եք ստորակարճ վիճակում։ Հիմա այն սոցիալական խավին թողեցինք, դուք ինչ խնդիր ունեք։ Դուք բացարձակապես ապրուստի խնդիր չունեք։ Խոսքը հենց այդ ապարատչիկներ կոչվածի մասին է, այդ պահի տակ կողնորոշվելու, գնալու, տեղավորվելու համապատասխան ձևով այդ ներփաններն եք սկսել լեզել։ Ամոթ է, էլի, գոնե նայեք ում ներփաններն եք լիզում, էլի։ Դա որ դուք տուն եք գնում, ձեր երեխաները ձեզ չեն հարցում, թե տենց գնում եք, ասում եք papan կամ maman գործի է գնացել։ Այդ ամոթի խարանը ձեզ վրա, ինձ վրա չի մնալու, իրենց վրա է մնալու։ Այդ արդարացումներն էլ հետո որ պիտի բերեն, նույնը կտեսնենք այդ ինչ արդարացումներ են բերելու։ Իրենք ոչինչ են, որովհետև չեն կարող ազդել որոշումների կայացման վրա։ Այդ ստորակարճ ստրկամտությունը, որ կա իրենց մեջ, պահելու են, այդպիսիք էլ մնալու են եւ իրենց մեծ հույսը փայփայածենա լինելու, որ փոփոխության արդյունքում միևնույն է, իրենք շարունակելու են ծառայել այս կամ այն ուժին, որը կգա իշխանության, շարունակելու են աշխատել եւ այլն։ Դուք իսկապես լուրջ եք մտածում, որ այդպես է լինելու։ Հա, այսինքն այն իմաստով, որ դուք նույնիսկ չեք ընդվզում, ես չգիտեմ, այսինքն չեմ կոչանում այդ բաներին, սրանք շատ տարբեր մոտեցումներ են, էլի։ Խղճի խայթի խնդիր կա, ներաշխարհի խնդիր կա, հասկանում եք, դուք այդքան հարմոնիա եք ձեր ներսի եսի հետ, եթե այդպես է, ուրեմն դուք ընդունել եք օրվա կանոնները, ուրեմն դուք մասնակից եք, եթե մասնակից եք, ուրեմն հանցակից եք, եթե հանցակից եք, բնականաբար վաղը պիտի պատասխանատվության ենթարկվեք, ուրիշ ճանապարհ պարզապես չկա։ Եվ սա նորից եմ կրկնում, մեղադրական չի այդ օրվա հացը վաստակողի համար, հասկանում եք, որտեղ մարդը ինչ անի։ Ցանկացածն էլ ասում է լավ, հիմա իշխանությունն է, իրենք են որոշում, իրենք մեզանից լավ գիտեն, այդ ամենասխալ բանն է։ Սիրելի ժողովուրդ, տաքսու վարորդից միջև հողագործ, միջև շինարար, հաստատ այս իշխանությունները ձեզանից լավ չգիտեն։ Նույնիսկ այն պրիմիտիվ փոքր կարճ նախադասությունները, վերլուծությունները, որ դուք կազմում եք, դրանք այո, իսկապես այդպես է, ավելի խելամիտ են, ավելի մոտ են ճիշտ իրականությանը եւ հաստատ չմտածեք, որ իրանք ձեզանից խելացի են։ Խելացի չեն, նամանավանդ երբ որ վերցնում ես ընդհանուր այդ այսպես կոչված ղեկավարության կենսագրություններն ես նայում, շատերի մոտ դպրոցից հետո սկսվում է, ասենք, փոխնախարարի պաշտոնը կամ համալսարանից հետո սկսվում է նախարարի պաշտոնը, կենսագրական նույնիսկ հետագիծ չունեն։ Ես այս մարդկանց, ես այս քաղաքում եմ ծնվել, մեծացել եւ այնպես չի, որ այդպես փակված եմ մեծացել, շատ ակտիվ եմ եղել եւ իմ երիտասարդ տարիներն եմ ես շատ ակտիվ եղել, հետո դրանից հետո նույնպես շարունակական առումով ես չեմ հիշում այս դեմքին, լավ, սրանք որտեղ են բուծվել, էլի, որտեղից են սրանց գտել, հայտնաբերել։ Այստեղ էլ գալիս է արդեն երկրորդ հարցը, որ այդքան այդ լապշաները կախել եք այս ժողովրդի վրա, որ այս խնդիրը ներհայաստանյան խնդիր է, ի նկատի ունեմ այդ հեղափոխություն կոչեցյալը թավշյա, ոչ բռնի եւ այլ գեղեցիկ այսպես ածականներով, բացարձակապես այդպես չի եւ հստակ երևաց, թե ում մատնա այստեղ խառը եղել, ինչպես են խառնվել ներհայաստանյան գործերին, ինչպիսի տեխնոլոգիաներով են աշխատել եւ ամենակարևորը, հա, այդ տեխնոլոգիաները կան բնականաբար, բայց դրանք կյանքի կոչողներն է շատ դժվար գտնել։
բայց արի ու տես, որ կյանքի կոչողներին էլ են գտել, դրանք այսպես որ չերևացող, բայց այնց մոլախոտով ապրած, մոլախոտային կարգավիճակով ապրած, այդ փաբերում գետիններին վեր ընկած, կիսահարփած, պարտկով գարեջուր խմողների մի ամբողջ բազմություն է եղել, որոնց համար կյանքի մեջ հաջողության պատմություն գրանցելը ոչ թե երազական ինչ-որ բան է եղել, անհնար է եղել։ Եվ բնականաբար այդ իրենց ամբողջ նախանձը, մաղձը, մեջները կուտակված, իրանց անհաջողության մեջ մեղադրել են հաջողակներին, հիմա ուղղակի եկել են եւ այդ հաջողակներին մարգինալացրել են իրենց պատկերացումներով, իրանց կյանքը վայելում են ու առաջ են տանում, այսօր էլ անցավ, վաղը տեսնենք ինչ կլինի։ Հետո կլինի երևի թե որոշների համար այսպես կոչված exit strategy-ն, հա, այդ ռազմավարությունը փախուստի կամ այդ միջանցքը մարդասիրական իրենց պատկերացումներով, որ իրենք պիտի փորձեն այսպես սողոսկելով ճողոպրել, բան մնացածները։ Դուք այդ մնացածներին եք թողելու, որովհետև ձեր այսպես կոչված թիմակիցներ, դուք թիմ էլ չունեք որպես այդպիսին։ Դուք ունեք ինչ-որ մի խումբ, որը ուղղակիորեն իշխում է մյուսների վրա, ինչ լծակներով, ինչպես, ոնց սա արդեն իրենց ներքին խնդիրն է, թող իրենք որոշեն եւ նրանք, ովքեր ներսում են եւ թույլ են տալիս, որ իրենց վրա իշխեն։ Պարոն Մելիքյան, Արցախը հանձնեցին այդ իրենց թիմ կոչվածով, հիմա էլ կարծես թե Արցախի հետ կապված ամեն ինչ ուզում են ոչնչացնել, վերացնել, սենց որ չլինի ուղղակի Արցախ իրենց համար, օրինակ փակել են պաշտոնական կայքեջերը Հայաստանի ԱԱԾ-ի կողմից, դե մեր հայկական պաշտոնական կայքեջերից էլ հեռացվել է Արցախի հետ կապված բաժինները, այնտեղ կառավարություն, ԱԳՆ, պաշտպանության բանակ, դուք սա ինչպես կմեկնաբանեք։ Սա տառացիորեն հիշողության բնաջնջում է եւ այդ նոր խոսույթը, որ արհեստական իդեպ երրորդ հանրապետության փակման եւ չորրորդ հանրապետության հիմքերը դնելու այդ գաղափարախոսական նոր, այսպես ասած, տիտանական ճակերտավոր այդ մեսիայի բանն է, էլի ես մեսիան եմ, ձեզ նոր գաղափարախոսություն եմ բերել, միտումը, այո, այդ հիշեցման բնաջնջումն է։ Ես նկատի ոչ միայն արցախյան հարց։ Տեսեք, Արցախը արգելված է ընդհանրապես արտաբերել։ Արարատ, Սարով պատկերներ, նկարներ եւ այլն պետական հիմնարկներում, սենյակներում, բանում կլինեն թե չէ, հրաման է, հրահանգ է իջեցված, որևէ նշույլ անգամ չլինի։ Նույնիսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն տերմինից են արդեն իրենք փախնում։ Այո, սա ընտրված այն ճանապարհն է, որը փակուղայինը չէ, այլ իսպառ վերացնելու, ջնջելու, մարդկանց հիշողությունից հանելու։ Էլ չասեմ, որ մարդկանց վերջին 30+ տարվա ապրած կյանքի դժվարին պայմանները ուղղակիորեն պայմանավորելու արցախյան հիմնահարցի հետ։ Իրենց համար սա բեռ է եղել, իրենց պատկերացնում են բեռը իրենք թոթափել են իրենց ուսերից, բայց ժողովրդի ուսերից դա թոթափել հնարավոր չի, որտեղ նախ ժողովրդի համար դա երբեք բեռ չի եղել, եկեք այս ամեն ինչ ունենք ֆիքսենք, դա եղել է մեր քույրերի եւ եղբայրների կողքին կանգնելու, աջակից լինելու, նեցուկ լինելու հանգամանք, շատ շերտեր եւ լայն շերտեր դա հրաշալի հասկացել են, այլապես իրենց զավակներին չէին ուղարկի այնտեղ պայքարի եւ իրենց հայրենակիցների կողքը կանգնելու, ինչը բնականաբար վերջերս նորից Գյումրիի հայտնի պատմությունները եթե փող էիք տալիս, որ չգայիք Արցախ եւ այլն, այս հիմարաբանությունը եւ նաեւ այդ թշնամանքի սրումը հայաստանցի, արցախցի, գյումրեցի, վանաձորցի եւ այլն, սա տարանջատումը եւ թշնամանքի է բերելու սա, հասկանում եք, քույրերը եւ եղբայրները կանգնելու են ինչ է հրաշալի հաջողվել այս իշխանություններին պառակտել, տասնյակ տարիների ընկերություններ կոտրել, գերդաստաններ պառակտել, ջարդել, քրոջը եղբոր դեմ հանել, ամուսիններին իրար դեմ հանել, կիսել այդ ամեն ինչը։ Եվ այդ իրենց պատկերացումը բաժանիր, որ տիրեսի քաղաքականություն, այլ ջարդելու
այն առանցքայինը, այն հիմնականը, որը մեզ համար այդ միասնականության գաղափարն է, հա, եւ որևէ մեկի համար գաղտնիք չի, երբ որ հայ ժողովուրդը իսկապես միասնական է, շատ դժվար է լինում, եթե չասեմ անհնար է լինում ուղղակի կոտրել այդ ժողովրդին։ Այլ իրենք հենց դա են ջարդել։ Կրթության ասպարեզը կլինի, հավատքի ասպարեզը կլինի, եկեղեցու թիրախավորումը կլինի, դաստիարակությունը կլինի, այդ քեֆի, խրախճանքի, ուրախության, վայելքի, այսպես դոզավորվածը չէ, overdose-ը, ավելի շատ դոզավորումը տարբեր շերտերին եւ նամանավանդ երիտասարդներին տալը, որ ապրեք էլի, ինչ կռիվ, ինչ պայքար, ինչ մաքարելի։ Այս ազգի գոյությունը կախված է եղել հենց միայն դրանից, որովհետև ինքը անընդհատ պայքարել է, միասնական ձևով է պայքարել, նույնիսկ առանձին հատվածաբար, բայց միևնույն է իր ողջ պատմության ընթացքում ինքը պայքարել է, այլապես հայ ժողովուրդ չէր լինի աշխարհի քարտեզի վրա ընդհանրապես։ Պայքարն է եղել այդ առանցքային եւ պայքարը միայն նրա համար չի, որ դու զենքով կարող ես պայքարել։ Այսօրվա աշխարհում պայքարի այնքան հնարավորություններ ու ձևեր կան, այդ հիբրիդային պատերազմ կոչվածը, հենց դրանցից մեկն է քարոզչական պայքարը, կա ինստիտուցիոնալ պայքարը, կա անհատական պայքարը, կա լոբիստական պայքարը, կա եւ այլն։ Այս ամեն ինչից իրենք ձեռ են քաշել, հասկանում եք, քաշվել են մի կողմ, հորինել են իրանց իսկ ինչ որ այդ հայրենիքի, պետության, հարկերի եւ այլս անհասկանալի իրական Հայաստանի այդ հիմարաբանությունը ընդհանրապես։ Ես զարմանում եմ մարդկանց վրա, որ մեկ-մեկ նայում ես, ասենք, այդ սրահներում ում եք հավաքում նստում, ում եք կրթում, այսինքն ձեզ անգրագետի տեղ են դրել ինչ որ մարդիկ, որոնք իրենք լինելով կիսագրագետ փորձում են կրթել շատ ավելի կրթվածին։ Մոտավորապես սա է նշանակում։ Այո, կրթությունը իհարկե առանցքային նշանակություն, սա համակարգային խնդիր է։ Սրան ինստիտուցիոնալ պիտի կարողանաս մոտենալ, ոչ թե տենց հավաքներով, PowerPoint-երով ինչ որ անհասկանալի Հայաստանի քարտեզը ցույց տաս, որ դից գիտեք, բան է, այդ մարդկանց ուղեղների մեջ մտնելու, տեղավորելու, գոյություն չունեցող այդ թեզերը ասելու, ներարկելու մարդկանց, բայց արդեն չի ստացվում, սա էլ չի ստացվում։ Եվ սա նորից եմ կրկնում, արդեն մայրաքաղաքից էլ դուրս է եկել, հասկանում եք, միշտ ասում են, չէ, մարզերում վերջ-վերջում իրենք միևնույն է այդ աջակցություն ունեն, ոչ, դուք չարաչար սխալվում եք, գնացեք մարզեր եւ տեսեք, փաստ վերջին Գյումրիում եւ Փարաքարում կայացած զարգացումներ։ Սրանք դեռ ծաղիկներն են լինելու ձեզ համար։ Դուք չեք պատկերացնի ձեզ ինչ է դեռ սպասվում մյուս տեղական ինքնակառավարման մարմին, չասեմ Երևան։ Դուք խոսեցիք հիշողության այդ ջնջելու իրենց քաղաքականությունից, այսպես ասած, մի շատ հետաքրքիր համեմատական կա։ Վրաստանի վարչապետը օրերս հայտարարել էր, որ եթե համբերատար աշխատեն, հույս կա, որ իրենք կվերադարձնեն Աբխազիան եւ Հարավային Օսիան, որը իդեպ 17 տարի առաջ են կորցրել, բայց 2 տարի առաջ կորցրածի վրա այս մարդիկ խաչ են քաշում, այնպես են այդ խաչը ուզում քաշեն, որ ոչ միայն իրենք, իրենց թիմը, այլ նաև ողջ հայ ազգը մոռանա Արցախի մասին։ Ճիշտ եք, երիցս ճիշտ եք եւ այո, հերթական անգամ վրացիները ցույց տվեցին, թե ինչքան ինստիտուցիոնալ եւ ինչքան պետական մոտեցում ունեն, հասկանում եք, իրենք արել են քայլեր, կատեգորիկ եւ շատ սուր քայլեր եւ այնպես չի, որ այսօր Վրաստանը միջոտես խորը ռուսամետ իշխանություններ են նստած, ոչ, իրենք պարզապես հասկացել են պետությունը չխարխլելու, պետությունը չքանդելու, ճիշտ կողմնորոշվելու եւ այս պահին ճիշտ վեկտորները ուղղելու խնդիր ունեն եւ իրանք շարունակաբար նորից եմ կրկնում համբերատար եւ բավականին խելացի ձևով տանում են այդ քաղաքականությունը եւ կտեսնեք, որ ապագայում իրենք վստահաբար միևնույն է այդ հաջողությունը ունենալու են։ Այո, պետք է լինել սառնասիրտ, պետք է լինել համբերատար, պետք է լինել ճիշտ տողերը հասկացող, պետք է լինել դիվանագետ եւ այդ բանը ախր պիտի սովորես, էլի, հիմա մեկը ասի դու գոնե դիվանագիտություն գիտեք, ինչ բան է։ Թե ձեզ համար այդ դիվան բառն է, տենց հանգիստ նստեք վրան վայելել, չնայած ձեզ էշավոտնուկն է, դուք սիրում եք այդ էշավոտնուկների մասին խոսել, էշավոտնուկն էլ քիչ է, դուք պիտի գնաք ձեր հին
կետին, այդ որ ասում էի փաբերում տենց գետինների վրա պատառոտած ջինսերով գարեջրի կիսած շշերը ձեռքների տենց բանանեիք էլի տենց ապրեիք վայելեիք էլի ձեր պատկերացմամբ ուրիշների հաշվին։ Այդ ուրիշների հաշվինն է էլի որ հիմա էլ իրանք ուրիշների հաշվին են ապրում։ Հիմա արդեն իրանք ավելի մեծ ծավալով այս ժողովրդի հաշվին են ապրում, հասկանում եք, այդ բանի նման տզրուկի նման կպել եք այս ժողովրդի ջանից ու ամեն անգամ այդ մանտրայի նման Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության այդ մանտրայի նման այդ կրկնելը, հասկանում եք, այդ ուղեղի բանը, ծալքերի պակասության մասին է այլևս խոսում, այդ ժողովրդի տզրուկի նման նորից եմ կրկնում, մտել եք մարմնի մեջ, ինչ եք ուզում այս ժողովրդից, ինչի եք դուք խաբում այս ժողովրդին, դուք սկսում եք ինչ-որ մի հատ պրոցես, հայտարարում եք, որ ինչ վատ կլինի Երևանից թռնեն Հռոմում մի գավաթ սուրճ խմեն, Փարիզում մի հատ կրուասան կամ շոկոլա խմեն եւ վերադառնան, շատ լավ է բան, հիմա էլ կանգնում ասում եք 4-ից 5 տարի կտևի այս վիզաների ազատ, այսինքն մեզ 4-ից 5 տարի պահեք, որովհետեւ մենք ենք ворթեգրել այս քաղաքականությունը եւ 4-ից 5 տարի հետո սիրելի ժողովուրդ դուք գնաք ձեր հաճելի կրուասանները վայելելու եւ Հռոմի բացօթյա սրճարաններում կորտադո կամ չգիտեմ էսպրեսո վայելելու։ Բայց այդ սխալ ձեզ թվում է միշտ ստացվել է ձեզ մոտ, հիմա էլ է ստացվելու, ոչ, երիցս ոչ, որովհետև ժողովուրդը արդեն սկսել է հասկանալ։ Այո, ծանր, այո, դժվար, այո, ժամանակային իմաստով բավականին ուշ, բայց սկսել են հասկանալ։ Ու այդ ձեր նախկին ներկա այդ աջափ սանդալները, որ սարքել եք ու կախում եք ամեն անգամ այդ թալան գույքը բերեցին, տարան թալանեցին, այս երկիրը թալանեցին, դուք այս ժողովրդի հաշվին, այս ժողովրդի համբերության հաշվին շարունակում եք վայելել, շարունակում եք իշխել, շարունակում եք անխտիր ձևով նույն այդ ժողովրդին ջարդել պետք եղած ժամանակ, պարակտել, բաժանել, հեռացնել, որևէ միավորման միտում ուղակի սաղմնային վիճակում խեղդել եւ այդպիսով ձեր գոյությունը ուղակի երկարացնել իշխանության ղեկին։ 7 միլիարդ պետական պարտք են ավելացրել, 7 միլիարդ, դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ 13 միլիարդը անցած պետական պարտքը։ Հետո այն կա մեկը իրանց պաշտոնյանից, ասում է ձեզ խաբում են, մեր պարտքը այդքան չի։ Այդ ում եք, այսինքն, հա, այո ժողովրդին, որոնք այդ բանն է, հասկանում եք, այդ ներքին ու ընդհանուր պարտք բան, այս հասկացությունների վրա մանիպուլյացիոն ռեժիմով նստած միացնում են ու հետո Facebook-ով լուրջ նստած, դուք գիտեք, որ իրանք դες կոմպյուտերների առջև, հեռախոսների, ամեն մեկը հանձնարարակում, նախարարներից սկսած, հետևում են, թե որտեղ մի հատ սրտիկ դուրս եկավ, որտեղ լայք դուրս եկավ, այս մարդը պաշտոնյա է, ինչ այս բաներով են զբաղված։ Դրա համար երկիրը հասել է։ Եթե վարչապետը մեկնաբանություններ կարդալու ժամանակ ունի, նորմալ է որ մեկնաբանությունից զատ հեծանիվ քշելու ժամանակ ունի, ձվածեղ սարքելու ժամանակ ունի, ժամկետած ապրանքները ճիշտ օգտագործելու ժամանակ ունի, ամեն ինչի, խմելու ժամանակ ունի, խրախճանքի ժամանակ ունի, քեֆերի ժամանակ ունի, սալյուտի ժամանակ ունի, այնքան ժամանակ ունեն, իրենք բոլորն էլ շատ լավ ժամանակ ունեն։ Ժամը 6-ին դուրս եկեք, անցեք պետական գերատեսչությունների կողքով կհամոզվեք ժամանակը որտեղ է։ Լույսերը անջատված, ճգնաժամային իրավիճակում գտնվող համաշխարհային ահավոր փոփոխությունների, հասկանում եք, կտրուկ փոփոխությունների իրավիճակում, երբ որ 24/7 ռեժիմն էլ բավականին քիչ է դա անելու համար, շաբաթ-կիրակի պետական ապարատները փակ, մնացած գերատեսչությունը միջև 6-6:30 լույսերը անջատված, գեղեցիկ մարդիկ ինչ են անում, կամ տանն են, կամ էլ գնում են իրանց հերթական խրախճանքների, հանգիստ են վայելում, փորձում են այդ բանը էլի, այն ինչ որ ժամանակին չեն ունեցել, չեն հասցրել, էլի ուտենք, կերեք, ուռեք, վքնեք, մնացեք, ինչ ասեմ։ Այդ վքնատության արդյունքում էլ մարդու ուղեղը մթագնում է, հասկանում եք, չեն կարողանում աշխատել։ Լավ, այդքան խմել ու այդքան ուտել եւ մնացած հանգամանքները սահման չափ կա, էլի, այդ չափի մեջ էլ փորձեք գոնե այդ մասով մի քիչ ինքներդ ձեզ խնայեք, որովհետեւ
այդ պատասխան տալու ժամանակ պետք է մի քիչ խնայված լինենք, էլի։ Պարոն Մելիքյան, Ֆրանսիան, Կանադան, Շվեյցարիան, ԵԽ-ն, ՄԱԿ-ը բոլորը բարձրաձայնում են արցախցիների վերադարձի իրավունքի մասին։ Բոլորը անխտիր բացի Հայաստանի Հայաստանի իշխանությունից, այո, ի՞նչն է նրանց դեմ։ Եվ Ադրբեջանից, եկեք ֆիքսենք, Ադրբեջանից հələ նրանք էլ մի քիչ ուրիշ ձև, ասում են եկեք դարեք քաղաքացի, բայց եկեք, նույնիսկ նրանք են ասում, եկեք դարեք քաղաքացի, սրանք դա էլ ընդհանրապես չեն ասում, ավելին ամեն ինչ արել են, ամեն ինչ, որպեսզի օրակարգից դա հեշտ ճանապարհն է, ինչպես եւ նշեցի, իրենք ընտրել են դա գլխացավանքից, շարից փորձանքից, այդ բանը ծանրության բեռը մի քիչ շատ է, էլի իրանք, այնքան են իրանք աշխատել իրանք ամբողջ կյանքում, չունեցած հետագից չունեցած կյանքում, այնքան են աշխատել, այնքան են տքնել, այնքան գիշերներ են անցկացրել լուսաբացներ են դիմավորել հենց նույն աշխատավը, դուք չեք պատկերացնի իրանք ինչ տիտանական աշխատել, փոխանակ մենք իրենց շնորհակալություն հայտնենք, քննադատում ենք իրենց եւ չենք հասկանում թե ինչ մեծ առաքելություն են իրենք ստանձնել, փրկիչների մի ամբողջ խումբ է փաստորեն այսօր Հայաստանում նստած, մենք չգիտենք դրա մասին։ Մենք էլ չենք ուզում փրկվել։ Այո։ Մի կողմից խոսում են խաղաղության մասին, իհարկե մի քիչ բարդ է խաղաղություն բառը ասոցացնել այս իշխանությունների հետ, բայց այնուամենայնիվ հայտարարում են խաղաղության պայմանագրի տեքստի այդ վերջնական բանակցման շուրջ, որ արդեն պատրաստ են տեղի ու ժամի մասին խոսել, որ ստորագրեն, մյուս կողմից մեր սահմանային իրավիճակը անդադար կրակոցներ։ Լավ, ինչքանով է հավանական, այս բան խաղաղությունն ավելի հավանական թե պատերազմը։ Նայեք, նույնիսկ այստեղ էլի փորձում են ինչ-որ մանիպուլացնել, հասկանում եք, դրանք բան չեն ասում, թիրախ չունեցող անկանոն կրակոցներ են, օդ, աջ, ձախ եւ այլն, մարդկանց տանում ես այդ փամփուշտի տեղն ես ցույց տալիս, նկարներ կան վերջի վերջո այդ մարդիկ, ովքեր այդ փամփուշտների տակ ապրում են, գիշերներ են լուսացնում, վախի այդ մթնոլորտում, հասկանում եք, այդ մարդիկ էլ են փաստորեն սուտ ասում, որ ամբողջ գիշեր ասենք կրակել են։ Հիմա ասում եմ մենք խոսում ենք եւ հայտարարություն կանենք այն ժամանակ, երբ որ հասկանանք, որ սա թիրախ է, այսինքն ի՞նչը հասկանանք, երբ որ Աստված մի արած այդ փամփուշտը կամ այդ քյոր գյուլան գա, ինչ որ մեկի ճակատին կպնի կամ անպայման մեկը պիտի զովի, որ դրա մասին բարձր, ինչի մասին եք խոսում։ Դե դա չի տանում դեպի էսկալացիա, դրանք ուղղակի այսպես կրակահերթեր են, որոնք ոյ քեզ բան հիմա զուգահեռ տեսնում ես այդ բոլոր հավաքները, կուտակումները, Ադրբեջանի կողմից այդ հռետորաբանության անընդհատ բարձրացումը, ինչքան կարելի է անընդհատ հերքել, որ չեն կրակում, մենք նորից հիշեցնում ենք, եկեք ստեղծենք մեխանիզմ։ Լավ, դուք այդքան բան եք, չեք հասկացել, որ այդ հիշեցնում եք, ստեղծել մեխանիզմներ ստեղծող լինեին, վաղուց էին ստեղծել։ Այդ մեխանիզմները ժամանակի միջև ձեր գալը ստեղծված էր Պետերբուրգյան հայտնի բանակցությունների արդյունքում։ Դուք դա թաղել եք ժամանակին, հասկանում եք։ Դրա համար արդեն այնքան բան է դարձել, գիտեք, այնքան մանկամիտ է դարձել այդ ամեն ինչը։ Նույնիսկ ես ամաչում եմ ինչ-որ մեկնաբանություններ տամ դրան, էլի, բայց նորից ու նորից այս մեկնաբանություններն էլ տրվում են, որ ժողովրդին ուղղակի ցույց տան, թե ինչքան վտանգներ կան թաքնված այս ամեն ինչի տակ, որ այս իրավիճակը իսկապես լրջագույնս հղի է հենց այդ վտանգներով։ Հիմա մենք եկել ենք հասել ենք մի կետի, որ արդեն Հայաստանի անվտանգության գլխին է ուղղակի կախված այդ սպառնալիքը, հասկանում եք, եւ այս իրավիճակում ձեռնպահ մնալ իրենց պատկերացրած կոշտ հայտարարություններից, կոշտ պատասխաններից եւ այլն, այդ շարունակաբար բերելու, դնելու, հիմա հասկացաք, սիրելի ժողովուրդ, որ այդ խաղաղության թուղթ կոչեցյալն էլ համաձայնեցման վիճակում գտնվող Ադրբեջանը նորից չի ստորագրում։ Լավ, էլ ի՞նչ է ձեզ պետք, որ հասկանաք, թե ոնց են ձեզ ֆռացնում ու ոնց են մանիպուլացնում, կամ նույն իշխանություններին եմ հիմա դիմում, հա։ Լավ, ձեզ էլ ի՞նչ է պետք, որ հասկանաք, որ ձեր ընտրած ճանապարհը փակ ուղի է, dead end, վերջանում է, այն որ գալիս է ճանապարհ, չէ, ճանապարհներ կան աշխարհում, որ գալիս են վերջանում են։ Երկաթ գծեր կան, որ գալիս ես եւ վերջանում է, վերջ, այդտեղից այն կողմ բան չկա։ Լավ, էլ ի՞նչ է ձեզ հարկավոր, որ ձեր որդեգրած քաղաքականությունը ֆեյլեր է, դուք ձախողել եք A-ից մինչև F, ձախողել եք ամբողջությամբ,
Դուք ձախողել եք ձեր ընտրածը սխալ ճանապարհն է եղել։ Լավ, ինչքան կարելի է այդ մարտնչող տգիտությամբ գնալ ու ասել, դե մենք նայեք, մենք կոնստրուկտիվ ենք, մենք խաղաղություն ենք ուզում, մենք չենք վերադարձնում իրենց խոսույթը թող իրենց ճակատին կպնի եւ այլն։ Գնում եք օտարների մոտ ծիծաղը առաջացնում, ինչ հարցեր եք դուք խոսում, ինչ հարցեր եք բարձրացնում։ Եվ նրանք էլ էտիկետի ու դիվանագիտական արարողակարգին հարիր իրենց պահվածքով ողջունում են եւ ասում են դա շատ լավ է, իհարկե շատ լավ կլինի։ Որպես ձեռքբերում են ներկայացնում։ Ով պիտի ձեզ ասի, որ չէ, շատ վատ է, որ դուք Ադրբեջանի հետ համաձայնեցիք։ Իհարկե բոլորն էլ պիտի ասեն, որ շատ լավ է խաղաղության ճանապարհին, բայց միջև գալիս է հաստումը, ասենք, նույն Գերմանիայի արտգործնախարար Բերբոկի շուրթերով հնչեցված, որ ցավալի զիջումներով Հայաստանը այո շատ լավ է, բրավո որ զիջեցիք հայեր, դուք հասաք ձեր նպատակին, իսկ խաղաղության թուղթը չկա։ Հիմա էլ պայմանագիրը վերածվել է համաձայնագրի, հիմա էլ այդ բանն են գցել դաշտ, թե պայմանագիրը ավելի էսա համաձայնություն, մեղք եք ուղակի, կամ դադարեցրեք, կամ թողեք ուղակի հեռացեք, այս ժողովուրդը մեղք կա։ Դուք ստորաբար խափում եք այս ժողովրդին։ Պարզապես խափում եք եւ խաղում եք այս ժողովրդի նուրբ թելերի վրա։ Սա անընդունելի է, մեղմ ասած, իսկապես անընդունելի է եւ չի կարելի այդքան ֆռացնել բոլորին անընդհատ, անընդմեջ եւ փորձել ցույց տալ, որ այս ճանապարհը ամենաճիշտն է եւ այս ճանապարհը Հայաստանին կբերի լուսավոր ապագա։ Չի բերելու։ Այդ ապագան ոչ միայն չի երևում, ինքը արդեն այնքան մթագնած է, արդեն այնքան վատ է։ Դուք արդեն այնց սարսափելի վատ իրավիճակ եք ստեղծել, որ ովքեր ձեզանից հետո նույնիսկ կան, շատ ծանրությունների մեջով դեռ պիտի անցնեն, որ կարողանան այդ վիճակը որոշակի բալանսի բերել գոնե։ Այդ խափելու շարքից Արցախը տանք հանգիստ ապրենք, Տավուշի հողերը տանք, որ պատերազմ չլինի, Սյունիքի օկուպացված տարածքները դե մենք ռազմական ճանապարհով հետ չենք բերում, այն սովածանալ դուրս գալն էլ չաշխատեց, լավ, ինչքան է սա շարունակվելու, էլ ինչի սպասի ՀՀ քաղաքացին։ Դե ՀՀ քաղաքացին ես օրինակ չեմ կարող պատկերացնել, էլ ինչ է սպասում։ Արդեն գրպանին են հարվածել, արդեն իր ինչքին են հարվածել, արդեն իր զավակներին են հարվածել, այսինքն այդ ծանրության տակ են մցրել սոցիալական բեռից սկսած վերջացած այս գնաճը կլինի եւ համաշխարհային ամբողջ շուկայում բենզինի կտրուկ իջեցումը Հայաստանում մնացել է այդ ամեն ինչը նույն գների մեջ։ Այսինքն լավ այդ գերշահույթ ապահովելու ձեր այդ մոլուցքը, հա, թե ժամանակները դա արդեն կարճ մաքսիմալ ինչքան կարողանում եք հիմա փոկում։ Կել ինչ անի, ժողովուրդը պիտի հասկանա։ Հասկանում եք եւ ինքը քանի որ իրեն ասված է, չէ, հավաքվեք ինձ հանեք։ Ինքն է բարձ ասում, երբ որ ժողովուրդը կուզենա, ես կգնամ։ Այդ ժողովուրդ ջան, հասկանում եք, որ այդ ուզենալը նախ ուշացած է, բայց երբեք մի ասեք, որ ուշ է։ Հիմա եթե դուք այդքան ընդվզում եք, այդքան խոսում եք, այդքան արտնացումն է արդեն սկսել լայն շերտերի մոտ, ուրեմն ինքը ասում է, ժողովուրդ ոտի կանգնեք, ինձ հեռացրեք։ Եթե ժողովուրդը ուզի, ես կգնամ։ Այդ ինչով է խափում, այդ արդեն ապագան պիտի ցույց տա։ Իսկ այս ժողովուրդը ամեն օր ցույց է տալիս, որ ինքը ուզում է, որ դու հեռանաս։ Քո չլինելիությունն է ուզում, քո դեմքը այլևս ընկալելի չի, քո խոսքը այլևս ազդում է մարդկանց վրա բացասական իմաստով, քո ամեն բերած նորությունը անհասկանալի այդ տափակ հումորները, որ ամեն անգամ անում է ինքը խոսում, ինքն էլ ծիծաղում է, մնացածներն էլ ճարահատյալ ծիծաղում են, որ հանկարծ աշխատանքից չհեռացվել, SMS չստանան, սա է հարցը։ Ժողովուրդը էլ ինչ է, ժողովրդին ասվել է, ժողովուրդ դուք կուզեք, ես կգնամ։ Ժողովուրդ ուրեմն կողմնորոշվեք, ոչ թե բողոքեք ամեն անգամ այդ բողոքին լուծում փորձեք գտնել։ Մեկը իրենք եթե որոշում են մի բան, անելու են այդ բանը։ Ինչ ձևով են մատուցելու, ինչ մանիպուլյացիաներով են, դա արդեն իրենց գործն է, այդտեղ իրենք վարպետաց դասեր կարող են տալ, հասկանում եք։ Այդտեղ կարող են դասեր տալ։ Այդտեղ կարող են, այո, դասեր։ Մի իջեք այդ մակարդակին, այդ դասերը թող մնան միայն իրանց համար։ Իրենք էլ թող կրթվեն, իրենք էլ թող դες փորձեն պատկերացնել, որ իրանք հրաշալի գործ են անում այդ կրթական մասով, բայց մյուս կողմից այդ նույն ժողովուրդն է, չէ, սարսափելի վիճակում հայտնվում։
մեր Արցախի, բամես ամոթ չի լավ մեր Արցախի քույրերի ու եղբայրների առջև։ Լավ, այն մարդիկ, ովքեր Արցախ են եղել, չէ ժամանակին։ Լավ, Արցախը ձեզ համար միայն վայելքի տեղ չի եղել։ Դուք հիշում եք այդ ժողովուրդը ձեզ ոնց է ընդունել, ինչքան գրկաբաց են ընդունել։ Հիմա այդ մարդիկ հայտնվել են սարսափելի ողբերգալի վիճակում։ Լավ, ոնց կարելի է այդ մարդկանց կողքը չլինել, այդ մարդկանց հետ չլինել, այդ մարդկանց նեցուկ չլինել, իրենք ձեր մի մասն են եղել, հասկանում եք, չի կարելի այս վերաբերմունքը։ Դրա համար պիտի ժողովուրդը իսկապես գիտակցի եւ հասկանա, որ այո, այդ հատվածական բողոքները միգուցե ինչ-որ փոքրիկ արդյունքներ կարող են տալ, բայց ընդհանուր առմամբ խնդիրը չի լուծվելու, որովհետեւ այսօր սրանից կբողոքեք, ինչ-որ թեթև բան կկախեն ձեր ականջներից, ականջահաճո կլինի, կգնաք վաղը մեկա ուրիշ բան են բերելու, որովհետեւ երբ որ ապիկար են, երբ որ չգիտեն կառավարման մեթոդները եւ ձևը, տնտեսություն չեն հասկանում, դիվանագիտություն չեն հասկանում, բարձրապես իրականության մեջ պետք է մենք բախվենք այս սարսափելի աղետալի վիճակի։ Դա համար ես շատ համոզված եմ, ավելի քան վստահ եմ, որ միևնույնն է, այո, շատ դեպքերում ասում են, դե ժողովուրդը չի հասկանում, արժանի է եւ այդպիսի բան չկա։ Գալիս է մի պահ եւ այդ համբերության ոչ թե բաժակը, որ արդեն վաղուց լցված է եւ թափվում է, այո, այդ ժողովուրդը միգուցե ուշացած միևնույնն է ինքը ոտքի է կանգնելու, ձեզ սրբելու է տանի, դուք էլ չհասկացաք, թե ինչպես է դա եղել։ Դուք տվել եք այդ շանսը եւ ասել եք ժողովուրդը կուզի, մենք կհեռանանք։ Ժողովուրդը շատ վաղուց դա ուզում է, հիմա էլ ավելի բարձր կսկսի արտահայտվել եւ ավելի ինտենսիվ ձևով կսկսի արտահայտվել։ Խոսեցիք Արցախի մեր քույր եղբայրների խնդիրներից, օրերս հանրահավաք նաև կազմակերպեցին արցախցիները, հիմնական պահանջը դե 40+10,000 դրամների այդ աջակցության խնդիրներ, ապա բնակ ապահովման, մենք հասկանում ենք, որ իրենք իսկապես սոցիալական շատ ծանր վիճակում են եւ այդ ծանր վիճակի մեղավորն են հենց գործող իշխանություններն են, բայց արդյոք միայն սոցիալական պահանջները խնդիրը չի նեղացնում կամ սոցիալական պահանջը որպես գլխավոր դիտարկելով չի նեղացնում իրենց։ Միանշանակ, որտեղ սոցիալական պահանջները ինչից են գալիս։ Այդ 40+10-ը ինչից է գալիս։ Այդ որոշումը բեկանելը ինչից է գալիս, որոշումը կանգնեցնելը ինչից է գալիս։ Այդ մեր արցախցիների, մեր քույրերի, եղբայրերի այս աղետալի վիճակը ինչից է գալիս։ Այդ որտեղ է թաքնված շանգլուխը, հասկանում եք, է բարձա մեղավորը մեկն է։ Վերնախավը կամ մեկը կամ վարչախումբը, վարչախմբի ղեկավարի առաջնորդությամբ, հա։ Իհարկե պահանջը պետք է գնա այնտեղ, իր ներկայությունն է, որ ավելի ծանրացնելու է ձեր վիճակը։ Մարդիկ տներից դուրս են մնալու, փողոցում են հայտնվելու, հասկանում եք, դուք ձեր ամենավատ երազում կարող եք այդպիսի բան պատկերացնել, արցախցին գա իր հայրենիք եւ իրեն փողոցում հայտնեցնեն, այսինքն ինքը կորցնի իր ամեն ինչը, թողնի այնտեղ, օր առաջ վերադառնա իր հայրենիքը, որտեղ այսպես թվացial իրեն պիտի գուրգուրանքով, փայփայանքով եւ գրկաբաց ընդունեին օրվա իշխանությունները, որոնք հենց պատասխանատու են եղել, որ ինքը լքել է իր բնորանը, հա, հիմա ինքը հայտնվելու է փողոցում։ Եվ այստեղ բնավ եկեք այսպիսի մի բան ասենք, հա, այնտեղ ինչ որ միտեղ աչքովս ընկավ, որ իբր դե պիտի աշխատեք, դուք այդ գումարները մենք ձեզ տալիս են, գնում եք հաց եք առնում, սոսատ նախարարի հասկանում եք, sense բաներ եք ասում, դուք այդ մարդկանց ում տեղ եք դրել, դարմայեդների տեղ եք դրել, այսինքն դարմայեդները դուք եք, որ դուք չեք կարողանում նույնիսկ այն հսկայական միլիոնավոր դոլարների օգնությունը, որ ստացել եք եվրոպական տարբեր մայրաքաղաքներից, դուք դրա թափանցիկությունը նույնիսկ հաշվետվողականությունը չեք կարողանում ապահովել, որպեսզի մենք հասկանանք վերջի վերջո այդ գումարները, որ եկել են Հայաստան, ինչի են ծառայել, ուր են գնացել։ Այդ կլաստեր ասերով ման եք գալիս, այսինքն այդ մարդիկ, ձեզ թվում է այդ մարդիկ չեն ուզում աշխատել, գնացեք շրջաններ, տեսեք բազմազավակ ընտանիքները ինչ պայմաններում են ապրում։ Գնացեք տեսեք, ես իմ աչքով տեսածն եմ ասում, գնացեք տեսեք այդ աղքատության այդ վիճակը գնացեք տեսեք։ Այդ ուտելիքը, որ դուք պիտի հասցնեիք, այդ չեն աշխատում, որովհետև այդտեղ էլ խնդիր կա, չէ՞, այդ անձնագրերի փոխման, չփոխեք, ուրեմն չեք վերցվի աշխատան եւ այլն, այսինքն։ 120,000 է ձեզ համար, այսինքն այդ 120,000-ից էլ աշխատունակը բան չի, էլի, հասկանում եք, չի կարելի, էլի, ուղղակի չի կարելի։
Ես հրաշալի մարդիկ գիտեմ, հրաշալի ընկերություններ կան, որոնք անպայման ներգրավում են արցախցիներին։ Եվ ասեմ ձեզ շատ պարզ, ուղղակի ես խոսել եմ այդ ընկերությունների ղեկավարների հետ, այդ մարդկանց հետ, ովքեր ներգրավել են արցախցի երիտասարդներ կլինեն, նույնիսկ տարիքով մարդիկ կլինեն, հա, գնացեք եւ տեսեք ինչ առաջնագծում են իրանք, ինչքան լավ են աշխատում, ինչքան նվիրալ են աշխատում։ Տաքսի քշողների հետ խոսեք արցախցի։ Պաշտոնյաներ են եղել Բարսասիջան, այսօր տաքսի են քշում Հայաստան եւ չեն վարանում, որովհետեւ այդ մի կտոր հացը պիտի իրենց տունը հասցնեն, հասկանում եք, չի կարելի էլի ամեն ինչը աղճատել, ամեն ինչը պղտորել ու այս իրավիճակին հասցնել, որ ինչ եք ուզում, հետո էլ կանգնեք, ասեք, եսեք էլ եք ուզում եք մեզ մոտ հեղափոխություն անեք, դուք անշնորհակալ եք, եսեք, գրություններ կան, պաշտոնյաների կանանցից սկսած վերջացած անհասկանալի զոմբիներ, որ տեսեք արցախցիների վրա ինչ լուտանքներ են թափում, աբուրել չունեք, դուք անհայրենիք, անհող, անջուր բրածոներ եք, որ եկել եք կպել եք այս ժողովրդի ջանին եւ փորձում եք ձեր այդպես վայելքները շարունակական դարձնելու համար ոտատակ տալ ամենասուրբ բաները այն ինչ որ է ժողովուրդը ունեցել է։ Պարոն Մելիքյան, եւ մեր վերջին հարցը կապված մամուլում հրապարակված տեղեկության հետ, համաձայն որի Արարատ Միրզոյանը ոչ հայտարարված այցով Արաբական Միացյալ Էմիրություններ էր գնացել, այնուհետև կանգ առնացել Դուբայում եւ հանդիպում ադրբեջանցիների հետ։ Ճիշտ է, ԱԳՆ-ն հերքում է հանդիպումը եւ հաստատում Դուբայում լինելը, բայց լուրը ավելի արժանահավատ է թվում, քան հերքումը։ Ինչ եք կարծում, արդյոք սա հայտնի ում հետ ուզում բանակցում, ում հետ ուզում հանդիպում շարքից է։ Կա այդպիսի բան, ես անշուշտ չեմ տիրապետում, կարող է շատ տրիվիալ բան լինի, ասենք, չգիտեմ, իր վերադարձի ճանապարհին գիշերակացով, ասենք, Դուբայում մնացած լինի, զուտ, ասենք, չվերթների բաների հետ կապված, բայց արդեն որ սկզբում դուք թաքցնում եք այդ բանը, ուրեմն այստեղ խնդիր կա։ Դուք երբ որ թաքցնում եք, ուզում եք հասկանալ դե մարդիկ բա ոնց, բայց ականատեսներ կան, չէ՞։ Ասում են, չէ՞, որ մենք տեսանյութ ունենք, որ նա այնտեղ է։ Հիմա հանդիպելա չի հանդիպել, սա հարցի մյուս կողմը, հա։ Երրորդ երկրներում հանդիպումները շատ տարածված են աշխարհի տարբեր բաներում, բայց ինչի եք հերքում։ Ինչի եք ասում, չէ, նման բան չի եղել։ Հետո էլ ասում եք, դե եղել է, դե հիմա տրանզիտ է, դա գիշերակաց է, բայց ինքը որևէ հանդիպում եւ այլ լավ չեք զգում, որ ինչքան ծիծաղել եք դարձել արդեն։ Փորձը ցույց է տվել, որ իրանք ինչը հերքում են, դա ավելի հավաստի է եւ ավելի վերջում իրականություն է դառնում։ Շարունակեք հերքել, ավելի շատ կիմանանք մնացած ձեր արկածների մասին ինչ ա եղել եւ ինչ չի եղել։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան։ Ես եմ շնորհակալ։